Սահմանադրական դատարանի անդամի պաշտոնը թափուր է թեկնածուն հայտնի Հրայր Թովմասյան։ Արդարադատության նախարարից մինչև ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, բարձր պաշտոններ, նաև գիտնական հանրապետության քաղաքացի լավագույն հատկանիշներով։ ԱԺ-ի նախագահն այսպես է ներկայացնում Հրայր Թովմասյանին։ Հրայր Թովմասյանը ԱԺ-ի ձևով նվաճել է սահմանադրական դատարանի անդամ դառնալու իրավունքը։ Հրայր Թովմասյանը խոստովանում է ինքնավստահության պակաս, այս ամբիոնից երբևիցե չի ունեցել, հիմա էլ նույնն է, բայց պահ իրեն հրաժեշտ է հիշեցնում։ Անկեղծ եմ ասում, շատ դժվար է եղել այդ որոշումը կայացնել, երբ որ ինձ առաջարկվել է այս պաշտոնը։ Թովմասյանը հետագա անելիքներից չխոսեց մեկ պարզ պատճառով. ՍԴ անդամը մեկ պարտականություն ունի՝ գիտելիքները գործի դնել ու սահմանադրության ընկալմամբ ստուգել, արդյոք ներկայացված ակտերը համապատասխանում են մայր օրենքին, թե ոչ։ Հենց այդ ժամանակ Արտակ Զեյնալյանը Թովմասյանին հիշեցրեց նրա կողմից բազմաթիվ օրինագծեր հեղինակելու և հարյուրավոր օրենքների կողմ լինելու մասին ու հնչեցրեց հարցը. Եթե սահմանադրական դատարանում վիճարկվեն այդ օրենքների դրույթները, ինչպիսին է լինելու ձեր վարքագիծը։ Կարծում եմ այն նախագծերին, որոնց ես կողմ եմ քվեարկել, որոնց քվեարկությանը ես մասնակցել եմ կամ երբևէ հրապարակայնորեն արտահայտվել եմ դրանց սահմանադրականության կամ ոչ սահմանադրականության վերաբերյալ, ես ձեռնպակ կմնամ այդ հարցի քննարկմանը մասնակցելու սահմանադրական դատարանում։ Գևոր Կոստանյանը գործընկերոջը բնորոշեց լավագույն թեկնածու ու ավելացրեց. սահմանադրական դատարանի անդամի համար իրավական մտածողությունը քիչ է, այդտեղ մասշտաբային մտածողության մարդ է պետք։ Ես ուզում եմ, որ ինքը լինի մեր երկրի սահմանադրության պահապաններից մեկը։ Ազգային ժողովի քաղաքական շունչը, որպեսի Թովմասյանը շատ չկարոտի, Արա Բաբլոյանը կատակեց հանգստյան օրերին զբոսնել գլխավոր քաղաքական շենքի բակում։ Լիլիթ Դանելյան, Արտակ Գևորգյան, օրակարգ։